Արյունոտ խաղադրույք, բեկորներ, խապկանք սերիալներից հայտնի դարձած երիտասարդ դերասան Հակոբ Տեր-Վարդանյանը նկարահանվեց նաև Ելենա Արշակյանի «Մեր թաղի տղերքը» սերիալում, որտեղ մարմնավորեց բացասական կերպար։ Շատ դեպքերում մարդիկ չեն համակրում վատ կերպար մարմնավորող դերասաններին, սակայն Հակոբի դեպքում եղավ ճիշտ հակառակը։ Չնայած իր բացասական կերպարին, նա շատ սիրվեց հեռուստադիտողի կողմից։ Այդ մասին են վկայում բազմաթիվ մեկնաբանություններն ու դրական արձագանքը, որը տեսնում ենք մեր տեսանյութերի ներքևում։ Հենց այս սերիալը Հակոբի համար դարձավ որոշակի ցատկահարթակ, և շնորհալի պրոդյուսեր Ելենա Արշակյանը նրան ընդգրկեց նաև 30 արծաթ հեռուստասերիալում, վստահելով գլխավոր հերոսներից մեկի կերպարը։ Այստեղ նրա խաղընկերուհին է դերասանուհի Մերի Մովսեսյանը։ Վերջերս դերասանը հարց ու պատասխան էր կազմակերպել իր էջում, որտեղ առանձնացրել էր հետևորդների կողմից իրեն ուղված հարցերը և սիրով պատասխանել դրանց։ Այդ շրջանակներում Հակոբը խոսել է 30 արծաթ սերիալում իր կերտած դերի մասին, նշելով, որ Դավիթի մարդ տեսակը շատ նման է իր բնավորությանը և իր համար շատ հեշտ է կերտել նման կերպար։ Հակոբը 30 տարեկան է, մասնագիտությամբ տնտեսագետ և մարզիկ։ Նրա ընկերները պատմում են, որ Հակոբը շատ բարի, մարդասեր և կամեցող մարդ է։ Ինքը դերասանը իր կյանքի կարգախոսն է համարում ցանկացած պարագայում մարդ մնալը։ Հակոբ Տեր-Վարդանյանն ասում է, որ երբեք չի ների դավաճանությունը և մարդու մեջ ամենաշատը գնահատում է անկեղծությունն ու հավատարմությունը։ Բացի այդ, դերասանը նշում է, որ չի հավատում կնոջ և տղամարդու միջև ընկերությանը։ Իդեպ, նշենք, որ Հակոբը դասվում է ամենացանկալի փեսացուների շարքին։ Նրա խոսքով չունի նաև ընկերուհի և նրա սիրտը ազատ է, սակայն միևնույն ժամանակ անկեղծանում է, որ բնավորությամբ անսահման խանդոտ տղամարդ է, բացի այդ ասում է, որ իր կողքի կինը պետք է լինի ամենակարևորը հավասարակշռված մարդ։ Նշենք, որ Հակոբի հայրը Վարդան Վարդանյանն է, դերասանը ունի նաև քույր, Լիլիթը, ով ամուսնացած է և բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հակոբ Տեր-Վարդանյանի խոսքով, այս կյանքում ինքը ամենաշատը վախենում է կորցնել հարազատ մարդկանց։ Հարգելի հետևորդներ, արդյոք 30 արծաթ սերիալում ձեզ դուր է գալիս Դավիթի կերպարը, բացի այդ արդյոք կցանկանայիք նրան տեսնել նաև այլ հեռուստասերիալներում։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։